Ինքս երեք անչափահասների մայր եմ։ Դավիթին ընդհանրապես չեմ ճանաչում, բայց ոչ մեկս էլ ապահովագրված չենք, որ կհայտնվենք մեր այս երկրում այդ վիճակում ու պետք է մեկս մյուսի կողքին լինենք ու մարդկային արժեքը, մարդկային կյանքը այսքան անարժեք չլինի։ Հասարակ ժողովուրդն էլ ունի իր ապրելու իրավունք, սխալվելու թեկուզ իրավունք, մանավանդ անչափահասը, բայց ես չեմ կարծում, որ Դավիթը աններելի տենց մի բան ա արել։ Այն ինչ իրանք ներկայացնում են, դա իսկ պարտավոր էլ չէր ճանաչել, ամենայն դեպս։ Ու դրա համար հասցնել մահվան դուռը ու դաժե չմջամտել, չլսել, լսելի չլինել, էդի աբսուրդ է։ Ինքս հերոսի կին եմ, միայնակ մայր եմ, ու ես չեմ ուզում, որ իմ երեխեքը ստեղ լինեն այդքան անպաշտպանված։ Այսինքն 19 տարեկան է իմ երեխեն, դուրս գա դուս ու չխոսա։ Եթե ամեն ճիշտ է, սաղի դա տեսանկյունից տարբեր է։ Պարզակը ներկայացի ի օգուտ։ Իմ 16 տարեկան աղջիկը դուրս չգա տնից։ Վերջապես պետք է գնահատվեն։ Բոլորս էլ ապրելու իրավունք ունենք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։